199,000-ից ավելի զբոսաշրջիկ միայն հունիսին։ Այս տարի ընդհանուր առմամբ Հայաստան է այցելել արդեն 1,500,000 զբոսաշրջիկ։ Զբոսաշրջության կոմիտեի վարած վիճակագրության համաձայն ցուցանիշը 30% ավելի է ռեկորդային համարվող 2019-ի նույն ժամանակահատվածի համեմատ։ Եթե այսպես շարունակվի, մեր 2019 թվերը կգերազանցենք, 19 թվականին ունեցել ենք 1,900,000 զբոսաշրջիկ, այս պահին արդեն 6 ամսվա ընթացքում 1,000,000-ը արդեն անցել ենք, և դեռ ունենք ամենալավ ամիսները, ամռան, հուլիս, օգոստոս և սեպտեմբեր, որ ամենաքանակին կապված բավականին մեծ թվեր ենք մենք այդ պահին ապահովում։ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն նախընտրում են Ռուսաստանի, Վրաստանի, Իրանի, Ամերիկայի միացյալ նահանգների, Ուկրաինայի, Հնդկաստանի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Բելարուսի, Չինաստանի և այլ երկրների քաղաքացիները։ Տուրիստական ընկերությունների համար այս տարվա զբոսաշրջային ակտիվությունը եւս նկատելի է։ Եթե համեմատենք 2023-ը 2022 թվականի եւ 2019 թվականի հետ, վստահաբար կարող ենք ասենք, որ մեծ աճ են գրանցել։ 2019 թվականի հետ համեմատած ունենք մոտ 55% աճ, իսկ 2022 թվականի հետ համեմատած ունենք մոտավորապես 49-ից 50% աճ։ Իրականում հույս ունենք, որ այս տարի երկրորդ կիսամյակը կլինի ավելի ակտիվ, քանի որ 2019 թվականի դեպքում հենց այդպես էր դրսևորվել։ Ոլորտի զարգացմանը նպաստում են տարբեր փառատոնները, պարբերականներում Հայաստանի մասին տպագրված հոդվածները, բլոգերների և մեդիա ներկայացուցիչների համար կազմակերպած ճանաչողական այցերը։ Բավականին աշխատանք ենք տանում այս պահին Հայաստանը ներկայացնենք որպես գրավիչ ուղություն մեր թիրախ երկրներում։ Ունենք հետաքրքիր արշավներ սոցցանցերում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Դուբայում և ամբողջովին մեր թիրախ երկրներում։ Չնայած զբոսաշրջության ակտիվացմանը ոլորտը որոշակի խնդիրներ ունի, կոմիտեից տեղեկացնում են, աշխատում են ճանապարհների նորոգման ուղղությամբ։ Այժմ շրջանառվող օրենքի նախագիծն էլ թույլ կտա ոլորտի այլ բացերը լրացնել։ Առաջարկվում է զբոսավարների և ուղեկցորդների համար պարտադիր որակավորում սահմանել, զբոսաշրջային ավտոբուսները համապատասխանեցնել տեխնիկական չափորոշիչներին, իսկ հյուրանոցային տնտեսության օբյեկտների համար ներդնել կամավոր որակավորման գործընթաց։ Տուրիստական ընկերությունից ևս որոշ խնդիրներ են բարձրաձայնում։ Խնդիր ունենք սննդի կետերի հետ, ունենք որակի հետ, չունենք աստղերով հյուրանոցներ, բարձրակարգ հյուրանոցներ, մարզերի մասին է իհարկե խոսքը, որոնք մեծ խնդիրներ են։ Երևանում հանդիպած զբոսաշրջիկներից հետաքրքրվեցինք նրանց ծրագրերի մասին, որ վայրերն են առավել գրավիչ համարում։ Նովոզերասիվան, Գեգարդ, Նորավանք, Գարնի, դա, Գյումրի, Դիլիժանի։ Իսկ հայկական խոհանոցի մասին հարցնելիս պատասխանն այսպիսին է. Շատ համեղ է, մենք միայն հայկական ռեստորաններ ենք այցելել։ Ավելուկով ճաշն եմ սիրում։ Ձեր ազգային խոհանոցը իհարկե շատ տպավորիչ է։ Մեզ հետ զրուցող զբոսաշրջիկներն առաջին անգամ էին Հայաստանում, նշեցին, կցանկանան նորից վերադառնալ, այցելել ավելի շատ վայրեր։ Լիանա Խաչատուրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։